Բարև ձեզ։ Այսպես տեղերում տեսնում ես, որ պատերազմ չկա, ոչ մի բան չկա։ Հայկական երգեր են պատվիրում մեկը մյուսի հետևից, ինչ որ տենց աղբեր ջան, որը հետո զարգանում է, դառնում է, ոնց էր, Արարատը մեր լեռնը, մեր լեռնը, մեր լեռնը, այդ երգելով է, Արարատը մեր լեռնը, բայց թուրքի ձեռնը, երգում ենք։ Դրանից հետո բանն է, Ույաման թակավորնելուց լավ բան, կեր խմի քեֆարա շարունակ աշխարհը խալիավոտի տակ, ու вообще աշխարհը մերն է, այդտենց երգել կա։ Աշխարհը մերն է։ Հիմա ռուսերեն է երգը գնում, բայց 6-8 ցկցկոց է։ Ու ամբողջ այս վրացական օբյեկտը հայերով է լցված։ Ես այս օբյեկտը վերածել եմ անթրոպոլոգիական հետազոտությունների իմ տենց էքսպերիմենտներից մեկի, էքսպերիմենտալ դաշտ է, որտեղ իրանք, ոնց ասեմ, ամբողջ Անդրկովկասի ներկայացուցիչները Մոսկվայում հետաքրքիր հնարավորությունների եւ ունակությունների տեր հավաքվում են այնտեղ տժալու։ Ես ինչքան հասկանում եմ Երևանից ինձ պատմողները, Երևանում էլ է տենց վիճակ։ Սարյանացավ, այդտենց վիճակ է։ Ուղղակի Սարյանի ազգանունը տեսեք ոնց է օգտագործում, այդտեղ ձեռի հետ պղծվում է։ Այսինքն Մարտիրոս Սարյանը, որ պետք է Մարտիրոս Սարյան լիներ, ինքը հիմա ասոցացվում է Սարյանի վրա տժժիկներ պատերազմի ժամանակ։ Վաղ օգոստոսի 30-ին թուրքական բանակը նշում է իր բանակի կազմավորման օրը, որը կարևորում են իրանք իրենց թուրքական հանրապետության հիմնադրման տեսանկյունից։ Այսօր Էրդողանը խոստացել է վարդագույն երազներ, երկնագույն հրաշքներ, այն պահից ի վեր, երբ որ բոլոր հայերը իրենց զենքերը վայր կդնեն սահմաններից, կչրզկվեն ու թուրքերը կգան հայերին պաշտպանելու։ Ու իրանք այսպես կտժան միասին։ Այսօր խոսել է Էրդողանը, այսօր ասել է, որ Անդրկովկասին սպասվում են հրաշալի ժամանակներ։ Ես գիտեմ ինքը այդ հրաշալի ժամանակներից Իրաքում խոստացել է, Սիրիայում խոստացել է, Լիբիայում խոստացել է։ Մենք ու Աֆղանստանը ընկել ենք նույն հոսանքի մեջ, ինքը Աֆղանստանին ու մեզ հրաշալի ժամանակներ խոստանում է, միևնույն ժամանակ։ Դե հիմա էլ այս երգը Դոլյա Վարավսկայա, ես չեմ հասկանում, այս կոգնիտիվ դիսոնանս վիճակը էլի, ոնց է, ազգային մտածելակերպը ինչ է, ես չեմ հասկանում։ Ուսանց դուրս են գալիս, ուսանց բարում մարում են, դա, այսա մտնը մի հատ էլ լսեք, sorry։ Ինչ են անում նման դեպքերում, չգիտեմ։ Այդ որ ասում եք մարդիկ կրթություն չունեն, ես իմիջ չունեն, 30 տարի իրանց չէին կրթել, չգիտեմ ինչ ես կոմենքում, no։ Ինձ թվում է, որ խորհրդային միությունը մեզ տվել էր ուսումնական մեկ այլ ֆունդամենտ, մեկ այլ հիմք, որի հիման վրա մեծացած մարդիկ հասկանում են ինչ բան է պետությունը, ինչ բան է հայրենիքը։ Որովհետև հիմա այդ սերիալային, այս տժիկ ինչ-որ տենց պապսավիճակները համարյա բոլոր երկրներում են։ Այդ նույն Լիբանանում են, այդ նույն Սիրիայում են, այդ նույն Աֆղանստանում են, Աֆղանստանում вообще կրթական ցենց գոյություն չունի։ Այդ նույն Հունաստանում են, կարևոր չի, այնտեղ ինչ այնպես չի, որ բոլորը ցենց վերին աստիճանի ինտելեկտուալ դեմոս մեռնում են, օխլոս ամենտեղ կա։ Ու օխլոսը դա գումարի հետ կապ չունի, հարուստ է, աղքատ է, օխլոսը մնում է օխլոս։ Ցենց է, այսինքն էս է իրանց հոգեվիճակը։ Իրանց եմ ասում, որովհետև ես տենց մշեցիների սասունցիների տեսանկյունից եմ միշտ նայել հայոց պատմությանը։ Ժամանակակից հայոց պատմությանը ես նայել եմ Արցախի ազատագրման տեսանկյունից։
Իմ համար երկով չի Արարատը մեր լեռնը։ Իմ համար գործողությունով է։ Այդ գործողությունից անել ցանկացողներ ես չգիտեմ, կան թե չկան։ Ոնց որ մի տեսակ մենակ մնացած ինչ որ sense սորտ լնես, իսկականից այդ վերջին մնացած տեսակային երևի Էրդողանը իր խոստումների համաձայն կտանի ինչ որ թանգարանում հատուկ Տենց կդնի արձան։ Ես խնդիր չունեմ այս մարդկանց հետ մտնեմ բարեմ, ես իրենց հետ որույթ դեմ ոչի բան չունեմ, ես իրենց լավ եմ ապարում։ Էդ էլ կա ախր։ Ամ իրենց լավ եմ ապարում այդ բարերը, ամ իրենց լավ եմ երգում։ Այդ ժամանակ էլ կա, ժամանակ էլ այդ ամեն ինչ անելու հիմա սենց չգիտես էլ ինչ ասես։ Հատուկ այսպես բուք եմ անում ստեղ, հատուկ գալիս եմ։ Ու նայում եմ ադրբեջանցիներ, վրացիներ, օսեր, հայեր եւ այլ տարօրինակ երևույթներ է։ Այս նացիոնալիզմ չի։ Ասենք երկրի հարցերը չենք լուծել ոչ մի կերպ։ Ուսած վիճակների մեջ են։ Չգիտեմ։ Այնց հիմա թուրք զինվորը հայկական հողով քայլում է։ Կապիտուլյանտը այսօր բոլոր թուրքական մամլո միջոցներում էր 3։ Շատ մեծ գովաբանությամբ Էրդողանի թերթ Daily Sabah-ը 2-3 հոդված էր նվիրել մեր անասունին։ Երկու-երեք հոդված ադրբեջանական մամուլում գրում են, որ կապիտուլյանտ անասունը լավագույն բանն է, որ պատահել է Հայաստանի պատմությանը, որ ինքը ամենապրագմատիկ քաղաքական գործիչն է, որը հասկանում է, որ նա ճիշտ է, հա? Կապիտուլյանտ յեթիմ շուն։ Թուրքերին դուր է գալի, որ դու թուրք անասուն սատկում ես։ Ու մեր ազգին ես սատկացնելու, այս քո էժան ժեխատիկ վիճակներով։ Այսենց հային ռետինով ջնջում են, բայց իրան ուրախացնում են այդ երգերը, որ Արարատը իր լեռնը, ինքը թագավոր տղա է, ինքը ախպերությանը նվիրված տղա է, ինքը տենց ունեն ուստավներով տղա է բանել, ինքը ունեն չոտքի տղեկ են սա։ Չոտքի տղեկի երկրում քայլում է թուրքը։ Ստեղ ուրեմն ինչ որ պահ մեկը թուրքերեն երգ պատվիրեց, ինչ որ գյոզալ, մոզալ, չգիտեմ ինչ որ sense բան, երգի կեսից ընդհատեցին ու այդ կեսից գնաց Արարատը մեր լեռնա երգը, պատկերացնում եք, երգերի բատլում հաղթում են հայերը, այդպես մեր սամանը հատած թուրքին, որ դուրս հրավիրեք չեր ըլնի, կամ այդ անասուն Արշակը Կարապետյան, որ գնացը զենքով կրակում աստենդ է, որ ցույց տա ինքը կրակել գիտի, չգիտես դու անասուն ես, դու հայ ազգին ես կրակում, թուրքին նվեր ես տալիս լեշ, որպես լեշ, Այսա լսում եք ծկծկոցը, այսա ազգը ծկծկում է, ազգը սա խարցերը լուծել է, հետ է բերել, ես չգիտեմ ուրիշ ազգ, որ տենց երգ է, էլի, ասենք հույնասի Կոստանդինուպոլիսը մերն է երգի մեջ ասի, չէ, ինք ասում ես կոնկրետ գնալու եմ հետ բերեմ, առանց երգի, ներ մոտ երգում ես ու անցնում է ծավել չի ծավում, հա, ոչին գրուսնեմ են չէ, ու կրկնում եմ, ես կապ չունի, ես ոտև ես լիքը մարդիկ ստեղ, լավ էլ ուսում էլ ունեն, ամեն չել ունեն, ես ուսման խնդիր չի, ես ինչքան ես դու քո ինքնությունը հասկանում, ու էդ էլ կապ չունի, քեզ Սփյուռքում այդ ինքնությունը ներարկել են, քեզ տվել են, ինչ-որ տենց ոնց ես իրեն ասեմ, մորկաթով, չգիտեմ ինչով փոխանցված, ես իմ դպրոցներով փոխանցված, sense բաներ են, չէ՞ ասում, բայց իր տակ ոչ մի բան չկա, որտեղ ոչ մեկ հայրենասիրություն չի փոխանցել, հայրենասիրությունը ոնց ասեմ, անպայման չի դպրոցներում ու եսի մինչերում սենց սովորացվի, չէ՞, հավատքը, մյուսը, մարդու մեջից պետք է գա, իսկ մեր մարդիկ մեր երկրում զբաղված են իրար ատելով, իրար պառակտելով, այսօր նույն ընդդիմադիր դաշտից ինչ որ մի էջ իմ մասին ապուշություն էր գրել, որովհետև ես ամեն անգամ, երբ որ կոչ եմ անում, որ ընդդիմությունը միավորվի գնա ինչ որ գործողության, միշտ իմ հասցեին տենց հենց ընդդիմադիր դաշտից, ինչ որ տենց էակներ են հանդես գալիս, որ ծիծաղելի է ուղղակի։
Իրանք փողոց են փակել 2018-ին։ Հիմա անդիմություն են ձևանում, իսկ հիմա իրանք միշտ են անդիմություն ձևացել։ Ասենք ինձ ինչ-որ պիտակներ կպցրեցիք, դրանից թուրքը դուրս է գալի երկրից։ Թե դուք ապացուցում եք, որ դուք կարող եք ինչ-որ գործարքի արդեն գնացել եք ու ես խանգարում եմ, որ այդ գործարքը տեղի ունենա, դրա համար ինձ եք թիրախավորում։ Աննորմալություն է, չէ՞ դա։ Չեք մտածել այդ մասին։ Ինչի ամեն անգամ, որ ես կոչ եմ անում, ընդդիմադիր դաշտը միավորվի, միշտ հանդես է գալիս ընդդիմադիր դաշտից fake age-ով, անծանոթ անունով, բայց ես գիտեմ ովքեր են։ Ինչի՞ց է այդպես ստացվում։ Այս ցկցկոցները թուրքերի հետ պետք է բարեք, ես ես խանգարում եմ։ Ոչ մեկի հետաքրքիր չի, որ թուրք մի ամբողջ թուրքական խունտա օկուպացրել է երկրի իշխանությունը։ Ոչ մի Սփյուռքում, ոչ մի Մոսկվայի տենց բան, երևորնես դիվիժենի են անում թուրքական երկապե փոխին։ Ով էր թուրքական երկդրը վրացական տեղ հայերեկն բրա երթի ենթարկեցին ասիստի օվատերը վրացական խինկալնոցում։ Այս աբսուրդի թատրոնը, որի ռեժիսորն էլ ենք մենք, սցենարիստն էլ ենք մենք, հա, կոստյումների հեղինակներն էլ ենք մենք, կրեատիվիզմի առումով Աստված տվեց չի խնայել, էլ ինչ ենք։ Գլխավոր դերերում էլ ենք մենք իրար գցում ենք, մենք իրար պարակտում ենք։ Այսից գցված եմ զգում։ Որ ընդդիմադիր դաշտը մի հատ հանրահավաքի կոչելը չի արել, ես չեմ հասկանում։ Վիզիտիլի իրանք դժվար են տանում, ծանր են տանում, իրանց հետ պետք է կոնստրուկտիվ եւ քնքշանքով խոսալ։ Չգիտեմ, երևի Էրդողանի խոսքերը այսօր շատ քնքշանքով լի են, չէ՞։ Իրանք սիրում են հատուկ օրերին հատուկ իրադարձություններ կազմակերպել։ Ու լիքը ունեն իրանք։ Օգոստոսի 30-ից սկսում է, սեպտեմբերով շարունակվում է, դեմը սեպտեմբերի 27-ն է։ Չէ՞։ Իրանք արդեն կազմակերպում են համերգ։ Ոչ թե Ստեփանակերտում, հոկտեմբերին, Խնկենդիում են կազմակերպում, հրավիրում են, ասում են մուլտիկուլտի բան է լինելու, համերգ է լինելու, իրանք մի բան գիտեն, չէ՞։ Այսինքն այդ համաձայնագիր կոչված է, եթիմ շունը ստորագրելու է, չէ՞։ Ու երբ որ ընդդիմության տեքստի մեջ գրված է թույլ չենք տա հերթական կապիտուլյացիա, ինչ է նշանակում։ Այս մի կապիտուլյացիան թույլ եք տվել, այն մեկը թույլ չեք տալու, դες ինչ որ մեկը հարցնելու է, թե ձևը չգիտեն։ Իսկ այն մեկը ով էր թույլ տվել։ Որտև այն մեկը իրականանում է։ Այն ինչ որ Սյունիքում կատարվեց ու դարձավ ադրբեջանական տարածք, դա կապիտուլյացիա է, երբեք այդ տարածքը չի եղել Ադրբեջանի կազմում։ Թե ձեր կարծիքով մեծ խաղի մեջ եք ներգրավված ԱՄՆ, Թուրքիա, Իսրայել եռանկյունու հետ միասին Իրանին ինչ որ այտենց անկյուն եք գցելու ու սաղ սալամատ մեջից դուրս գաք։ Ու Ռուսաստանից Իրան կենսական ճանապարհը փակելու եք, մասնակցություն ձեր փոքրիկ լուման եք ներդնելու։ Ինչքան փոքրիկ այդ փոքրիկ լուման, ասենք 3 միլիոն հայ, 3 էլ չի, չէ՞ մնացել։ Քանի միլիոն հայ է այդ փոքրիկ լուման, այդ մեծ ավանտյուրայում, որը հեսա սկսելու է։ Ու Թուրքիան Իրանին գցելու է, ոնց որ Թուրքիան Սիրիային է գցել։ Ու ոնց գցելու է հեսա Աֆղանստանին, մնացած կենտրոնական ասիական երկրներին։ Իսկ ոչ ԱՄՆ, ոչ Ֆրանսիան, ոչ ՆԱՏՕ-ի որևէ այլ երկիր չի դադարեցնելու այդ գործընթացը, որովհետև իրանց հարկավոր է քանդված, խարխլված Ռուսաստան, Չինաստան եւ Իրան։ Ու իրանք պատրաստ են զոհաբերելու անսահմանափակ թվով հայերի։ Ու դուք բարելուց եք լինելու Մոսկվաներում, չգիտեմ որտեղերում, որ Արարատը ձեր լեռն է, բայց Թուրքի ձեռն է, չգիտեմ ինչն է։ Մենք ունենալու ենք պատրիարքարաններ, ասելու ենք Երուսաղեմի 1/4-ը մերն է։ Կոստանդինուպոլսում պատրիարքարան ունենք, այս ինչ տեղում ես են կառուցել, այն ինչ տեղում են ինչ Արկունիքի գլխավոր խորհրդական եւ եսի մինչեր են եղել, այդ սա ասելու ենք։ Այս պետություն չունենք, քարտեզ չկա։ Ոչ թե մենք պետքա ինչ որ ընդդիմությանը բացատրենք, ապացուցենք, որ հայը չի մեռել, հայը կա, այլ ընդդիմությունը պետքա ապացուցի, որ նույնիսկ եթե իրանք 300 հոգով են մնացել, իրանք այնքան կան, որ այդ 300 հոգով դուխ ունեն, հա, 300 սպարտացիները։ Այսինքն գոնե արժանապատիվ կերպով մեռնելու ազդանշան մեզ պետքա տակ, այդ դուք եք մեզ սպարտական, մենք սպարտական չենք ոչ մի բան ապացուցենք, ոչ մի բան բացատրենք։ Եթե դուք չեք միավորվում կամ դուք ինչ որ թատրոններ եք խաղում, այս տժժիկ վիճակներն է։ Քեֆ էլի։ Պատերազմը եղավ, հիմա տղեկ են մեռան, հա լավ մի հատ կլինի, մի պուճուրիկ սենց։ Ով ասել։
Էրդողանը մեզ պայծառ ապագա է խոստանում այսօր։ Իրար հետ ապրենք էլի մեր համար, չէ՞, ոնց է քուրջա, խս խանգարում, խս Սիրիայից խոսում։ Էսա։ Լավ, սիրուն սա սպարեն, երկեն, ցկցկան։ Թուրքն էլա ցկցքում։ Որտե ոչ մի տարածք չի զիջում, դեռ մի բան է ստանում է։ Բայց մեր պրադվինուտիները ԱՄՆ դեսպանի հետույքում բնակվում են եւ իրանք գտնում են, որ ԱՄՆ տենց մի քիչ դագդիգական նահանջ կանի, Էրդողանին լիքը նվերներ կտա, Էրդողանը կգնա Ռուսաստանի մամանեն բանից կանի, Չինաստանին էլ հետը, Իրանին էլ կխփեն, հետո դրանից հետո հայրի մոշի բան չի լինի այդ ընթացքում։ Դրանից հետո հայերը փայ կմտնեն այդ մեծ տարածաշրջանային process-ում։ Սորոսի ծռերի հաստահետույք նախկին Կանադայում դեսպան աշխատած Արա Պապյանների մի ամբողջ գումար տակ, աբիժնիկների մի ամբողջ հավաքածու։ Իրանք փայ են մտնելու այս մեծ աշխարհաքաղաքական բազարում Իսրայելի, Թուրքիայի, ԱՄՆ-ի հետ, Ռուսաստանի հետ ու Չինաստանի հետ իրանք փայ են, իրանք փայ են մտցնելու։ Իրանք հավատարմության դիմաց, հավատարմություն, որը պահանջեց Հայաստանի փոքրիկ լուման։ 3 միլիոնից քիչ պակաս, կես պակաս, հայության, արյուն, եռանդ եւ այլն, ավերված երկիր։ Էսա։ Այս երևի լայվի վերնագիրը դնեմ, արարատը մեր լեռնա 6-8, տտայենց 6-8-ն էլ գրենք կողքից։ Ցկցկոց լայվ այսենց։ Որ պրիչոմ էտել, որ պարում են, սխալ են պարում, գոնե ճիշտ պարեին։ Հաջող դες ժողովուրդ ջան, պակա։